Սկանդալային արտահոսք Միացյալ Նահանգներում։ Թրամփի վարչակազմի բարձրաստիճան պաշտոնյաները Եմենի հութիներին հարվածելու հարցն ու պատերազմի պլանները համաձայնեցրել են Signal Messenger-ով։ Սկանդալի պատճառ է դարձել այն, որ սխալմամբ խմբակային չաթում ավելացվել է Ատլանտիկ պարբերականի գլխավոր խմբագիր Ջեֆրի Գոլդբերգը, որը Թրամփի խիստ քննադատներից է։ Զավեշտն այն է, որ սկրինշոթերում երևում է, թե ինչպես են հարձակումից հետո բարձրաստիճան պաշտոնյաները, այսպես ասած, լայքել, կրակ և Ամերիկայի դրոշի էմոջիներ ուղարկել։ Այսպիսով ռազմական գործողության պլանավորումն ընթացել է խմբակային չաթում, ընկերական խոսք ու զրույցի ձևաչափով։ Սկզբում կարծում էի, որ ինչ-որ մեկը պարզապես փորձում է կատակ անել ինձ հետ։ Անհավատալի էր թվում, որ երկրի անվտանգության գլխավոր պատասխանատուները նման հարցեր կքննարկեն չաթով, այն էլ իմ ներկայությամբ։ Երբ սկսեցին կիսվել ռազմական գաղտնիք պարունակող մանրամասներով, այդ պահին հասկացա, որ սա ազգային անվտանգության լուրջ խախտում է։ Պաշտպանության նախարար Հեքսեթը ռազմական գործողության մեկնարկից մի քանի ժամ առաջ տվյալներ է ուղարկել Եմենի հութիների դիրքերին հարվածելու վերաբերյալ, ընդհուպ հարձակումների ճշգրիտ վայրերը, զենքի տեսակները, օպերացիայի ծախսերը և դրանք եվրոպացիներին փոխանցելու հնարավորությունը։ Սա ըստ արտահոսքի, բայց պաշտպանության նախարարը հերքում է, որ ռազմական պլաններ է քննարկել Signal-ով։ Ատլանտիկի խմբագիրը խաբեբա և հեղինակազրկված լրագրող է։ Այդ հրապարակման վերաբերյալ կարող եմ միայն ավելացնել, որ ոչ ոք ռազմական գործողության ծրագրերը խմբում չի տեղադրել։ Այո, նման չաթ իսկապես եղել է, բայց այն չպետք է դիտարկվի որպես սպառնալիք մեր ազգային անվտանգությանը։ Մենք պարզում ենք, թե ինչպես է այդ հեռախոսահամարը հայտնվել խմբում։ Դեմոկրատները խելահեղ անփութություն են որակել կատարվածը, չեն համակերպվում մտքի հետ, թե ինչպես կարելի է թույլ տալ պետական գաղտնիք պարունակող տեղեկությունների նման արտահոսքը։ Նախագահ Թրամփն իրեն բնորոշ ծաղրով է արձագանքել տեղի ունեցածին։ Լրագրողի հարցից անակնկալի է եկել։ Ես առաջին անգամ եմ լսում այդ մասին, իսկ հետո իսկապես ով է կարդում Ատլանտիկ։ Գիտեք լավագույն տեղը դիակ թաքցնելու համար որն է։ Նրանց երկրորդ էջն է, որովհետև ոչ ոք երբեք չի բացում այդ ամսագիրը։ Թե ինչ հետևանքներ կունենա այս սկանդալը, վաղ է ասել։ Դեմոկրատները պահանջում են պաշտոնական հետաքննություն, մինչդեռ հանրապետականները այս միջադեպը համարում են պարզապես քաղաքական շահարկում։ Լենա Կարապետյան, Էպիկենտրոն։